Հարգելի խորհրդան, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, լավ չի, որ պարոն Թորոսյանը դուրս եկավ դահլիճից, որովհետև ես չէի ուզում Պանդորայի արկղը բացել, բայց ինքը ստիպեց. Ստիպեց խոսել իր նախարար եղած տարիներին, իր խոսած, իր թույլ տված ստերի մասին. Ընդ որում երկու սուտ հիշեցի, շատ չփորփրելով ոչ հիշողությունս, ոչ էլ առանձնապես գործադրելով Google-ի ամենազոր ջանքերը։ Եվ ուզում եմ հիշեցնել, երբ որ Արսեն Թորոսյանը կորոնավարակի պիկի ժամանակ հեգնում էր, ասում էր, ես հիմա վարակված եմ և հիմա բոլորիդ վարակելու եմ, և նաև հայտարում էր, որ կորոնավիրուսը այդքան վտանգավոր վիրուս չէ, ու դրա արդյունքում մենք այս օրվա դրությամբ ունենք 7669 մահ, ընդ որում այս վիճակագրական տվյալները դարձյալ, որոնք որ հենց նույն Արսեն Թորոսյանի պաշտոնավարման ժամանակ են ամփոփվել, տեղի են ունեցել մեծագույն սխալների արդյունքում։ Վիճակագրական կոմիտեի և առողջապահության նախարարության ենթակայության կառույցնի տված մահվան տվյալները իրար հակասում են։ Եվ միան 2019 թվականի տվյալները պաշտոնական իրար հետ վերլուծելով 700 քաղաքացու մահ գրանցված չի։ Եվ հիմա ինչ է ստացվում։ Պարոն Թորոսյանը խոսում է ստելու մասին։ Նայում եմ հայելիների մեջ, իհարկե այն ծուր հայելիների թագավորության, որ ստեղծել եք, բայց ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ սուտ ասելը թերևս ինչ դուրս է եկել, Արսեն Թորոսյանը նեղություն չի քաշում։ Ու այդ նեղություն չքաշելու դրվագները մենք տեսել ենք, և ին բարձրաձայնածի դեպ հարցից հետո, երբ որ մահերի տվյալները մահվան 700 դեպքի տարբերություն է արձանագրվել երկու պետական գերատեսչությունների հրապարակած ցուցանիշներում, արդեն վարչապետի հանձնարարությամբ դատախազությունը ուսումնասիրում է, և պետք է հասկանանք Արսեն Թորոսյանի ստերը իրավական առումով ինչ հետևանք են ունենալու։ Շնորհակալություն։ Եվ միջազգային երաշխիքների ամրապնդման նպատակով բանակը արագ վերականգնել, սահմաններ ամրապնդել և բարելավել, հստակեցնել կատարելագործել ռազմական գործընկերների հետ մեր հարաբերությունները։ Եվ ահա այս ամենը մենք տեսնում ենք, և հայտարարությունը մեր շահերի մասին է։ Անոանյան, խնդրում եմ ավարտեք բանակցային ոչ հայտնի տրամաբանության շրջանակներում։